վերջապես մենք սկսում ենք մեր տան վերանորոգման աշխատանքները։ Ինչպես տեսնում եք, պատուհանները արդեն պատրաստ են։ Պատուհան համար 1, մի խանգարեք, եւ պատուհան համար 2։ Այստեղ էլ լինելու եմ խոհանոցի կահույքը։ Սրանք ներսի դռներն են, որոնք դեռ տեղադրված չեն, իսկ սա մուտքի դուռն է, որ արդեն տեղադրված է։ Մի հատ բացենք իրար հետ։ Ի դեպ, իմ պատշգամբը բավականին մեծ է, այն ապագայում լինելու է գեղեցիկ վերանդա, այստեղ գրիլի սարքը կդնենք, այստեղ գեղեցիկ կահույքը կդնենք, եւ այստեղից բացվում է գեղեցիկ տեսարան դեպի Արեշի տեսարժան վայրեր։ Իսկ սա իմ ննջասենյակն է, որտեղ լինելու է գարդերոբնյա։ Այստեղ սենց պոլոչկաներ ա հավաքվելու եւ սիրուն կոշիկներ եւ շորիկներ ա տեղադրվելու։ Հաջորդը եկեք մտնենք լոգասենյակ։ Ինչպես տեսնում եք, սալիկը արդեն խփված է, մնացել է պատերը։ Եվ եթե ցանկանում եք տեսնել, թե որտեղից ինչ եւ ինչքանով ենք կատարում մեր տունիկի համար նախատեսված գնումները, ապա հետևեք ինձ։ Да начнётся наш վերանորոգում։